Կոտրել կարծրատիպերը, մերժել անտարբերությունը, լինել լավատես ու համախմբված։ Ավելի քան 3 տասնամյակ Փարոս երգչախումբը հենց այս ուղերձն է հղում հասարակությանը տարբեր հարթակներից, հեղինակավոր միջազգային բեմերից։ Ընկալումներն ու աշխարհը փոխելու նրանց հերթական նախաձեռնությունը տավուշում էր ֆլեշմոբով։ I don't know the language. Ճիշտ է, հայերեն չգիտեմ, ես անգլերեն եմ խոսում ու հասկանում, բայց շատ տպավորված եմ այս ելույթով։ Այն, ինչ նրանք անում են, հրաշալի են անում, նույնիսկ անվասայլակով։ Այն չի խանգարում երգել եւ դա շատ ողջունելի է։ Շատ ուրախ եմ, որ իրենք գտել են իրենց, զբաղվում են նրանով, ինչ սիրում են եւ հաճույք են պարգևում բոլորին։ Փարոս կամերային երգչախումբը բացառիկ է իր ներառականությամբ, մասնակիցների մի մասը սայլակով է կամ այլ հաշմանդամություն ունի։ Եվ չնայած տարբեր են հնարավորություններով, բայց համախմբված են մեկ ընդհանուր նպատակի շուրջ, օրհնված բացառիկ ստեղծագործական կամքով։ Երգչախմբում իրենց առաքելությունն են համարում սեփական օրինակով ոգեշնչել հաշմանդամություն ունեցող մարդկանց ապրել լիարժեք, անկախ եւ ստեղծարար կյանքով։ Համոզված են, երբ միջավայրում կա փոխըմբռնում եւ միմյանց աջակցելու պատրաստակամություն, ցանկացած նպատակ հասանելի է, հաջողությունը երաշխավորված։ Ոչինչ չի կարող լինել հանգամանք խանգարող եւ թե արվեստը տարածելու եւ քարոզելու տեսակետից, թե ճիշտ եւ դրական գործով զբաղվելու տեսակետից։ Բազմաթիվ ելույթների պատճառով հասարակության նայվածքը դեպի մեր երգչախումբը եւ ընդհանրապես դեպի հաշմանդամություն ունեցող մարդկանց վերաբերյալ փոխվել է դեպի շատ դրականը։ Այս տարիների ընթացքում երգչախումբը հային ու հայկական մշակույթը ճանաչելի է դարձրել ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում, իսկ այդ պատասխանատու ճանապարհին նրանց ուղեկցել ու աջակցել է հեռահաղորդակցության առաջատար օպերատորը։ Փարոսցիները միշտ են երախտագիտությամբ սեղմել աջակցության ձեռքը, հույսով, որ այդ ձեռքսեղմումները կավելանան։ Իսկ Vivan դեռևս 2011-ից է Փարոսի գլխավոր գործընկերը։ Viva ընկերության աջակցությունը, որը տարիների ընթացքում հետևում մի նոր մակարդակի բերեց մեր երգչախումբը, հենց այդ պահից մենք իրոք կարողացանք շատ կանոնավոր եւ ավելի ինտենսիվ փորձեր կազմակերպել, ռեպերտուար ընդլայնել եւ դարձանք միջազգային մրցույթների դափնեկիր։ Ունիսոն հասարակական կազմակերպությանը կից գործող Փարոսը մեծ ճանաչում ունի։ 3 տասնամյակի ընթացքում երգչախումբը լավագույնս ներկայացել է Իտալիայի, Ֆրանսիայի, Ավստրիայի, Լիբանանի եւ այլ երկրների մեծ բեմերում, դրսևորելով բարձր պրոֆեսիոնալիզմ։ Փարոսն իր օրինակով լիարժեք ապրելու եւ ստեղծագործելու պատգամ է հղում հաշմանդամություն ունեցող անձանց եւ հիշեցնում, արվեստը ոչ միայն ինքնադրսևորվելու հնարավորություն է տալիս, այլև ապրեցնում։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։